Բարի երեկո։ Շարունակվում է Երևանի ավագանում մայիսի 5-ին կայանալիք ընտրությունների նախընտրական քարոզարշավը։ Այս ընթացքում կուսակցությունները, քաղաքական ուժերը ակտիվորեն կամ պակաս ակտիվությամբ շարունակում են հանդիպումները Երևանի վարչական շրջաններում։ Մենք շարունակում ենք լսել այդ ընտրություններին մասնակցող կուսակցությունների ներկայացուցիչներին։ Սա երկրի հարցը ծրագիրն է, այսօր ես զրուցելու եմ Հայազգային կոնգրես կուսակցության մամուլի խոսնակ Արման Մուսինյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Կարգավիճակի փոփոխություն, հա? Չէ։ Նույն մամուլի խոսնակ, նույն դժվար աշխատանքը լրագրողների հետ։ Լավ, միջև նախընտրական քարոզարշավին Երևանի ավագան ընտրություններին անցնելը թարմ իրադարձություն, հա, Հայազգային կոնգրես կուսակցության առաջին համագումար, մի փոքր համագումարի մասին խոսենք, հետո անցնենք արդեն ընտրություններին։ Չեք ափսոսում, եթե ոչ դուք կամ հին հրաշականները չեն ափսոսում ՀՀՇ-ի կորուստը։ Ես չեմ կարծում, որ նման խնդիր կա, որովհետև եթե դուք հայոց համազգային շարժման անդամների նկատի ունեք, հայոց համազգային շարժումը եւ իր անդամները մշտապես աչքի են ընկել պրագմատիկ մոտեցումներով եւ շատ ավելի ճկուն վերաբերմունքով, ցանկացած ժամանակաշրջան ունի իր խնդիրները։ Հայոց համազգային շարժումը որպես հայոց համազգային շարժում իր պատմական առաքելությունը կատարեց, նվաճեց Հայաստանի անկախությունը, ստեղծեց պետական ինստիտուտները, բանակաշինության գործընթացն ավարտին հարսեց, սահմանադրության ընդունումը ավարտին հարսեց, այսինքն ինչ որ թվարկում եք, այդ ամենը կապված է, հա, կապվում է հայոց համազգային շարժման հետ։ Ես կորուստ ասելով եւ ափսոսանք ասելով ի նկատի ունեմ ոչ թե պարզապես, որ հիմա ՀՀՇ-ն չկա, ՀԿԿ-ն, այլ քաղաքական բրենդը, քաղաքական բրենդ, որ ասում են ՀՀՇ-ը, ձեր ասած թվարկածները հիմա չկա։ Միգուցե իրավացի եք, բայց նաև պիտի հաշվի առնենք, որ Հայազգային կոնգրեսը ինքը այդ ամբողջ ժառանգության, այդ ամբողջ ձեռքբերումների, նվաճումների իրավահաջորդը դարձավ, ինչպես ֆորմալ, այնպես էլ ըստ էության հայոց համազգային շարժում այն առանցքային ուժներ, որը կազմեց նորաստեղծ Հայազգային կոնգրես կուսակցության ողնաշարը։ Հիմա արդեն ինչ որ թվարկում եք, Հայաստանյան քաղաքական դաշտում այդ անունով կուսակցություն այլևս չկա։ Ճիշտ է, Արթուր, բայց ժամանակ համաշխարհային պատմության մեջ նման դեպքեր շատ են, որ լուրջ դերակատարություն ունեցող պատմություն կերտած հսկական ճանապարհ անցած կուսակցությունները հարմարվում են նոր ժամանակի պահանջներին, նոր խնդիրներ են դնում իրենց առջև, եւ այնպես որ հայոց համազգային շարժումը կմնա մեր ժողովրդի, մեր հասարակության պատմության մեջ որպես այդպիսի մեծ նվաճումներ արձանագրած քաղաքական ուժ, որը անհրաժեշտ պահին իր մյուս դաշնակից կուսակցությունների եւ անկուսակցական շատ մեծ զանգվածի հետ նոր ռեֆորմ իրականացրեց, ստեղծելով Հայազգային կոնգրես կուսակցություն։ Լավ, տարածված կատակը ծանոթ է, տակը բան չփնտրեք հանկարծ, որ ասում են Լևոն Տեր-Պետրոսյան իր գործունեության ընթացքում երկու կուսակցություն է փակել, մեկը Օիտան, մյուսը ՀՀՇ-ն։ Նախ եթե փնտրում եմ տակը, բան չեմ փնտրում, հումորը միշտ գնահատելի բան է։ Լավ, ցանկ առաջ։ Կուզեի կատականել, բայց ես էլ պիտի փորձեմ, պիտի մտածեմ, որ տակը բանկ փնտրեք, դրա համար ինձ սպեն։ Իսկ հայ ազգային կոնգրեսի համագումարին ինչու չէին մասնակցում հայ ազգային կոնգրես դաշինքի անդամ կուսակցությունների ներկայացուցիչներ, ազգային ժողովի պատգամավորներ։ Այն քաղաքական ուժերը, ովքեր ըստ էության հավատարիմ մնացին այն քաղաքական մոտեցումներին և կիսում էին Հայաստանի առջև ծառացած մարտարարները լուծելու Հայազգային կոնգրեսի մոտեցումները, բոլորը ներկայ էին համագումարին կամ արդեն մաս էին կազմում նորաստեղծ Հայազգային կոնգրեսի, իսկ ուժերը կամ մարդիկ, ովքեր այդ քաղաքական գիծ այլոց չեն ընդունում, նրանք այլ ճանապարհ են ընտրել։ Նախագահ Տեր-Պետրոսյանն էլ շատ ճիշտ բնորոշեց, որ շատ ճիշտ ասաց, որ մենք բոլորին բարի ճանապարհ ենք մաղթում։ Լավ, ասենք Հրանտ Բագրատյան, Նիկոլ Փաշինյան, Պետրոս Մակեյան, Սոսկի Միշան չէին կիսում այդ քաղաքականը։ Հրանտ Բագրատյանը հրավիրված է եղել համագումարին, անկեղծ ասած ես զբաղված լինելով կազմակերպչական հարցերով, ես չգիտեմ
չմասնակցության պատճառը, մնացած ձեր նշած անձանց պարագայում իմ պատասխանը ուժի մեջ է։ Այն որ չէինք իսում կամ բարի ճանապարհ արդեն, այսինքն ինչպես բարի ճանապարհ, երբ որ Հրանտ Բագրատյանը կամ ես ասացի Հրանտ Բագրատյանի պարագայում ես չգիտեմ չմասնակցության պատճառը, որովհետև Հրանտ Բագրատյանը հրավիրվել էր համագումարին, մնացածի պարագայում իմ պատասխանը ուժի մեջ։ Գիտեք ինչներ տարօրինակ, ասենք Հրանտ Բագրատյանի տնտեսական ծրագիրը, ասենք 100 քայլ, ժամանակին Հայազգային կոնգրեսը ներկայացրեց դա որպես Հայազգային կոնգրեսի տնտեսական ծրագիր, դուք էլ հպարտանում էիք, որ իշխանությունները դրանից անհանգստացած են եւ այլն եւ այլն, հետո ստացվեց, որ նույն այդ ծրագրով ընտրություններին, գրեթե նույն այդ ծրագրով փոքր փոփոխություններով ընտրություններին մասնակցող Հրանտ Բագրատյանին Հայազգային կոնգրեսը չի պաշտպանում, հետո ինքը Հայազգային կոնգրեսի համագումարին ներկա չէ, կամ ասենք մեկ այլ դեպքում Նիկոլ Փաշինյանը առանցքային գործիչներից մեկը չկա, ես կուզենայի հասկանալ ինչ են քննարկում։ Մենք սկզբում պայմանավորվեցինք մի փոքր համագումարից խոսել, հետո անցել ավագանությունների, բայց մենք հրավիրել ենք բոլոր այն ուժերին, ում հետ տեսնում ենք համագործ հնարավորություն համագործակցելու այս հանցավոր վարչախմբի դեմ։ Բայց այդ մարդիկ ձեր նույն անուն խմբակցության անդամ են նաև։ Այո, բայց Արթուր ջան, եթե կհիշեք, Հրանտ Բագրատյանը դեռ դեկտեմբերին ժառանգավորապես կասեցել էր իր գործունեությունը Հայազգային կոնգրեսում, Հայազգային կոնգրես խմբակցությունում աշխատանքները շարունակվում են, եւ նորից եմ ասում, բոլոր նրանց այն ուժերը, ում հետ մենք տեսնում ենք համագործակցության հնարավորություն այս ռեժիմից Հայաստանը փրկելու, մենք նրանց բոլորին հրավիրել ենք համագումար։ Մեկի չգալը կարող է լինել տեխնիկական պատճառով, թեև ըստ էության 99%-ով մեր հրավիրյալները մասնակցել են։ Հայազգային կոնգրես դաշինքը կուսակցության ձևավորումից հետո հիմա կա, թե չկա։ Չկա։ Ոչ, կա Հայազգային կոնգրեսը կուսակցություն որպես, եւ մենք ունենք շատ սերտ հրաշալի փայլուն հարաբերություններ Հայաստանի ժողովրդական կուսակցության Ստեփան Դեմիրճյանի ղեկավարած կուսակցության հետ, սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցության հետ, եւ ըստ էության արդեն նաեւ համագործակցություն ունենք մնացած բոլոր քաղաքական ուժերի հետ։ Հայազգային կոնգրես խմբակցության պատգամավորները ազգային ժողովում ում են ներկայացնում, եւ Հայազգային կոնգրես կուսակցությունը համանուն խմբակցությունում քանի անդամ ունի։ Հայազգային կոնգրես խմբակցությունը ներկայացնում է ըստ էության դա տարբեր կուսակցությունների, քանի որ ընտրվել էր դաշինքի կողմից, տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ կան, Հայազգային կոնգրեսը այնտեղ ունի ամենամեծ ներկայությունը, իհարկե կան մարդիկ կամ պատգամավորներ, ովքեր այլ կուսակցություններից են կամ կուսակցական պատկանելություն չունեն։ Ես նշեցի, օրինակ մասնավորապես Ստեփան Դեմիրճյանը, որը ՀԺԿ, ով ՀԺԿ առաջնորդն է, որի հետ մենք ունենք փայլուն հարաբերություններ, մնացած բոլոր խմբակցության անդամներին մենք կարողանում ենք խմբակցության աշխատանքը արդյունավետ կազմակերպել։ Նիկոլ Փաշինյանի մասով անդադ, այսպես կարծես թե շրջանցում եք, հարցը տվեք, ուղիղ պատասխանեմ։ Հարցը ուղիղ տամ, ի՞նչ ճգնաժամ կա ձեր եւ հայկական ժամանակի մեջ։ Իմ եւ հայկական չէ, ներեցեք, դա արդեն կա, իմ եւ լրագրողի հետ տեղի ունեցած դեպքի արդյունք է, որ ես չեմ ցանկանա մանրամասնել, դա լրագրողական աշխատանքի խնդիր է եղել, դա բացարձակապես կապ չունի Նիկոլ Փաշինյանի հետ։ Եթե դուք հարցը տաք Նիկոլ Փաշինյանի պարագայում, ես ձեզ պատասխան կտամ։ Նիկոլ Փաշինյանի պարագայում համարեք, որ հարցը տվել եմ, ինչ խնդիրներ կան, խնդիրներ կան Նիկոլ Փաշինյանի հետ կապված։ Խնդիրներ կան, մոտեցումների տարբերություններ, ինչ ճանապարհով պետք է Հայաստանը ազատագրել այս ռեժիմից, եւ երկրորդ, Նիկոլ Փաշինյանը շատ ավելի շեշտը դնում էր քաղաքացիական պայմանագրի, ոչ կուսակցական պայքարի ճանապարհի վրա, եւ սամոտեցում է ապրելու իրավունք ունի, Նիկոլ Փաշինյանը կարող է ապացուցել դրա իրավացիությունը կամ չիրավացիությունը, բայց մենք գտնում ենք, որ ճանապարհը Հայազգային կոնգրեսի
ավելի կուր միասնական կառույցի ստեղծումն էր, ինչը եւ արեցինք փայլուն համագումարով։ Հիմա ասում եք Հայազգային կոնգրես դաշինքը գոյություն չունի։ Տեղեկ եք, որ Հայազգային կոնգրես կուսակցությունների դաշինքի քաղաքորոշ ստորագրությամբ որոշման նախագիծ է շրջանառվել։ Հիմա այդպեսի է, այդպեսի թղթեր կարող են հրապարակվել, շրջանառվել եւ այլն եւ այլն, դրանք ըստ էության, այսպես ասեմ, հասարակությանը շեղելու Հայազգային կոնգրեսին հնարավորինս խոչընդոտելու նպատակ են հետապնդում, դրանք ժամանակավոր երևույթ են 1-2 ամիս։ Բայց տեղյակ եք այդ։ Ես տեղյակ եմ, նախկինում էլ փորձեր եղել են, դրան էլ եմ տեղյակ, բայց դրանք վստահ եղեք շատ կարճ կյանքում են։ Բայց ինչ պիտի լինի դաշինքի ճակատագիրը, եթե դաշինքում դերևս կան կուսակցություններ, որոնք Հայազգային կոնգրես կուսակցությանը չեն միավորվել, հա, և իրենք շարունակում են մնալ Հայազգային կոնգրես դաշինքի կազմում։ Եթե դուք հարց այդպես դնում եք, թող մնան, որտեղ ուզում են, հավաքվեն, անեն, ինչ ուզում են։ Դե, ես ասեմ, ինչ ուզում են պատրաստում անել, ասում են դաշինքում այլևս։ Չէ, ինձ կարող են չասել, հանգիստ կարող են անել իրենք, իրենք հանգիստ կարող են անել, խնդրեմ։ Լավ, ելի մեկ հարցա բանից, համագումարից և արդեն անցնենք առաջ։ Բնական է, առաջին նախագահի խոսքը միշտ մեկնաբանությունների, վերլուծությունների տեղիք է տալիս, հասկանալի, այդպես պիտի լինի։ Հիմա ինչ որ պիտի ասեմ, ես հեծանիվ չեմ օգտագործում և այսինքն ես չեմ, նաև աչքիս ընկել է վերլուծականներից մեկում, այսպեսի մի բան կար, հետարքիր է ձեր մեկնաբանությունը, մեջբերում է արվում, մեկ անգամ և ընդմիշտ թող բոլորը հասկանան, մենք քաղաքական կուսակցություն ենք, քաղաքական ուժ ենք և մենք միանում, աջակցում, սատարում ենք բացառապես քաղաքական պրոցեսներին։ Մենք ետընտրական շրջանի այս իրադարձություններում տեսանք ամեն ինչ, բացի քաղաքական պրոցեսից։ Քաղաքական պրոցես ասելով ես նկատի ունեմ հիմնական ընտրությունները, հիմնականում ընտրությունները, իմացեք, ուրիշ պրոցես չկա, ընտրություն է։ Եվ հարց է տալու, այնինչ դուք ասացիք, երկու հատվածի կա, քաղաքական պրոցես ասելով ես հասկանում եմ ընտրությունները, դա ասվել է ուրիշ կոնտեքստում, թե առաջին մասը վերաբերվում էր նախագահական ընտրություններին և ընտրություններին հաջորդած հետընտրական շրջանին։ Սա մեկ ամբողջական նախադասություն չէ։ Նախադասություն չի, մեկ ամբողջական պարբերություն է։ Մեկ ամբողջական պարբերություն է ելույթից։ Եվ հարց է մեր հետևյալը, թե լավ, երկու, հիմա որ ասվում է իհարկե, քաղաքական կուսակցությունը պիտի միանա, սատարի, աջակցի բացառապես քաղաքական պրոցեսներին, իսկ քաղաքական պրոցեսը դա ընտրություն է, ուրիշ բան պետք չի հասկանալ։ Երկու ամիս առաջ տեղի ունեցածը ընտրություն չէր, քաղաքական պրոցես չէր, որ Հայազգային կոնգրեսը ոչ միացա, ոչ սատարեց, ոչ աջակցեց, ոչ առաջադրեց։ Մենք արդեն նշել ենք ինչու մենք չաջակցեցինք, չմասնակցեցինք ընտրություններին և սպառիչ պատասխանը տվել ենք։ Նախագահ Տեր-Պետրոսյանի այս խոսքը վերաբերվում էր փետրվարի 18-ից հետո տեղի ունեցող գործընթացներին և այն վերաբերում էր նրան, որ այդ գործընթացներում ըստ էության կար ամեն ինչ բացի քաղաքականությունից, քաղաքական առումով բովանդակազուրկ իրադարձությունների շարան էր և Հայազգային կոնգրեսը, թե սկզբից պատրաստակամություն հայտնելով մասնակցել դրանց, տեսնելով, որ դրանք քաղաքականապես բովանդակազուրկ են, իհարկե ձեռնպա մնաց։ Իմ հարցը վերաբերում էր ոչ թե ետընտրական պրոցեսներին չմասնակցությանը, որովհետև այստեղ կա, որ ամեն ինչ տեսանք, բացի քաղաքական պրոցեսից, սա գնահատական է, անկախ նրանից դա ընդունելի է, ընդունելի չի, բայց քաղաքական գնահատական է և քաղաքական պրոցես չի տեսել Հայազգային կոնգրեսը և չի մասնակցել, բայց նաև բացատրության մեջ ասում եմ, որ մենք մասնակցում ենք քաղաքական պրոցեսներին միայն, իսկ քաղաքական պրոցեսը ընտրությունն է։ Ես էլ հարցում եմ, թե երկու ամիս առաջ ընտրություն չէր։ Արթուր ջան, ընտրություն բոյկոտելը, ընտրություններին չմասնակցելը, ընտրություններից մասնակցելուց հետո մանդատներից հրաժարվելը, դրանք բոլորը քաղաքական գործնություն են, այսինքն ընտրություններից հրաժարվելը նույնպես, երբ որ կա դրա հիմնավոր պատճառը, ինչպես օրինակ նույն հիմնավորումը ըստ էության պատճառ դարձավ չմասնակցելու Հայազգային կոնգրեսի, Հայեղափոխական դաշնակցության, Բարգավաճ Հայաստան կուսակցության համար, որոնք Հայաստանի քաղաքական դաշտի բոլորին էլ տալիս են, լավ է կանգնում, բայց վստահ եմ բոլորն էլ ձեզ նույնը կպատասխանեն, որ պատճառ դարձավ, որ երեք քաղաքական առանցքային ուժեր չմասնակցեցին նախագահական ընտրություն կոչվող միջոցառումը, միջոցառմանը Սերժ Սարգսյանը ստեղծեց մի այնպիսի իրավիճակ, որտեղ ըստ էության հնարավոր, պարզ էր, որ հնարավոր չէ անցկացնել
մրցակցային ազատ ընտրություններ եւ փետրվարի 18-ը եկավ դա ապացուցելու։ Հիմա, երբ որ արդեն անցնում ենք ավագան ընտրություններին, հիմա որ որոշում եք կայացրել մասնակցել ավագան ընտրություններին, այդ իրավիճակը չի կամ այդ խոչընդոտները վերացել են։ Այդ իրավիճակը չի, ինչու, որովհետեւ 3 քաղաքական ուժերը հիմնական, երբ որ որոշել են դրան մասնակցել եւ համագործակցել ընտրությունների օրինականության վերահսկման, իշխանությունների դեմ թիրախավորման, որովհետև Հայազգային կոնգրեսի պարագայում իշխանության քննադատության թիրախը իշխանությունն է, ես հուսով եմ, գրեթե վստահ եմ, որ Դաշնակցության եւ Բարգավաճ Հայաստանի պարագայում նույնն է, երբ որ այս 3 ուժերը մեկտեղվեն, այդ դեպքում շանս կա, որ Սերժ Սարգսյանը եւ նրա վարչախումբը չի կարողանա կեղծել ընտրությունները, կամ գոնե մենք կփորձենք մինիմալացնել, թույլ չտալ կեղծել այնքան, որ ամբողջապես աղավաղվի ժողովրդի կամքը։ Հիմա, այսինքն, հնարավորություն կա, հասկացա։ Լավ, մեր էջերից մեկը, որ կոչվում է անցյալ չմոռացյալ, ենթադրում է անդրադարձ նախկինում ձեր ասած մտքերից մեկին։ Ուրեմն, այնինչ ասել եք, դուք ասել եք ավագանու նախորդ ընտրություններից առաջ, հա, երկարատև քննարկում ներարկումում մենք հանգեցինք հետևյալ որոշմանը. Երևանի կշիռը երկրի քաղաքական տնտեսական կյանքում շատ մեծ է, եթե չասենք անկյունաքարային, դրանով պայմանավորված կայացվեց որոշում ամենայն լրջությամբ մասնակցել ընտրություններին. Մենք ձևակերպեցինք հստակ ուղերձ, երբ ՀԱԿ-ի քաղաքորոշն ու կենտրոնական գրասենյակը որոշում ընդունեցին, որ Լևոն Տեր-Պետրոսյանը կգլխավորի ցուցակը, լինելու են քաղաքական ընտրություններ, ՀԱԿ-ը ձևակերպեց քաղաքական ուղերձ, որ սա ըստ լինելու են նախագահական ընտրությունների շարունակությունը եւ նախագահական ընտրությունների երկրորդ փուլը։ Հիմա այս ընտրությունները ինչով են տարբերվում, քաղաքական չեն, կամ դուք ավելի լրջորեն, այդքան լրջորեն չեք մասնակցում ընտրություններին, ինչպես այն ժամանակ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը չի գլխավորում ցուցակը, կամ սա նախագահականի երկրորդ փուլ չեք դիտում։ Նախ, բնական է, որ Տեր-Պետրոսյանը հեղինակության քաղաքական լրջության առումով հավասարը չունի, ինչպես կոնգրեսի ներսում, այնպես էլ Հայաստանի Հանրապետության Հայաստանի քաղաքական դաշտում։ Այսինքն, եթե դուք եզրակացնեք, որ եթե նախագահ Տեր-Պետրոսյանը չի մասնակցում այս ընտրություններին, ուրեմն Հայազգային կոնգրեսը լրջությամբ չի մտնում դրան, կներեք, չէ, բայց հակառակը դրա եզրակացնել, որ այս պարագայում ստացվում, որ Հայազգային կոնգրեսը լրջորեն չի մոտենում ընտրություններին, լրջությամբ չի մասնակցում, սա կլինի իրականության աղավաղում, եթե եմ ասում։ Ես վստահ եմ, որ մենք դրան չենք հասնի, որովհետև նորից եմ նշում, Տեր-Պետրոսյանի մասշտաբի քաղաքական գործիչ Հայաստան չկա, եւ ով էլ լիներ բացի Տեր-Պետրոսյանից կոնգրեսի թեկնածուն, իհարկե կշռի հեղինակության առումով պիտի զիջեր նրան, բայց դա ամենևին չի նշանակում, որ Հայազգային կոնգրեսը լուրջ չի մոտենում հարցին։ Մենք հրապարակել ենք նախ մի ցուցակ, որը գլխավորում է շատ փորձառու քաղաքական գործիչ, որը ժամանակին ամենածանր տարիներին ղեկավարել է քաղաքապետարանը, մայրաքաղաքը, եւ պատվով լուծել է իր առջև կանգնած խնդիրները։ Երկրորդ, մենք ներկայանում ենք երիտասարդ թիմով, որը քաղաքականության մեջ նոր շունչ է բերում, եւ այս ամենը Հայազգային կոնգրեսի, այսպես ասեմ, քաղաքապետական հայտը ներկայացնում դարձնում են շատ լուրջ։ Զուգահեռ, ինչ վերաբերում է քաղաքական մասին, մենք հիմա էլ նշում ենք, որ Երևանի ընտրությունները դրանք Հայաստանի ապագան կանխորոշող ընտրություններ են։ Նախագահ Տեր-Պետրոսյանը համագումարում նշեց, որ նախագահ դառնալու ամենակարճ ճանապարհը Երևանի ավականու ընտրություններում հաղթելն է, եւ կոչ արեց ակտիվորեն պայքարել եւ անել այնպես, որ քաղաքը, այս բառից չեմ վախենա ասել, խլել հանրապետականի եւ Սերժ Սարգսյանի ճիրաններից, եւ դա մեծ, դա լուրջ հնարավորություն կբացի նախ երկրում լուրջ հակակշիռ ստեղծելու, և այնուհետև հաջորդ, որպես ցատկահարթակ, քաղաքական առումով ցատկահարթակ, երկրում
ամբողջ իշխանությունը ժողովրդին վերադարձնելու։ Նախընտրական քարոշչությունը մինչ այս կարծես թե մի փոքր պասիվ էր, հիմա ենթադրում եմ ավելի ակտիվ կլինի համագումարից հետո։ Եվ այդ պարագայում Լևոն Տեր-Պետրոսյանի մասնակցությունը ինչպիսին կլինի, ինչ ձևաչափով կլինի, այսինքն վարչական տարածներում հանդիպումներ կլինեն, ինքը կմասնակցի, թե մեծ հանրահավաքներ ինչ եք նախատեսում։ Ճիշտ է, համագումարը մեծ կազմակերպչական աներ պահանջում եւ այս առումը որոշակի ազդեցություն թողել էր քարոզարշավի վրա եւ արդեն այս շաբաթվանից մենք շատ ավելի ագրեսիվ եւ ակտիվ քարոզարշավ կունենանք։ Նախագահ Տեր-Պետրոսյանը Տեր-Պետրոսյանի մասնակցությունը քարոզարշավին նախ նրանք հարցեն, որ նախագահ ինքը կորոշի, թե ինչպիսի ձևաչափով, ինչ հաճախականությամբ ինքը կներգրավվի քարոզարշավին, բայց կարծում եմ, որ մենք ապրիլի 30-ին ունենք արդեն իրազեկված հանրահավաք, համապետական հանրահավաք ազատության հրապարակում, որտեղ նախագահ Տեր-Պետրոսյանը ելույթ կունենա։ Շատ լավ, մեր վերջին էջը, որ կոչվում է իրական հարցեր վիրտուալ տիրույթից, ենթադրում է հարցեր Facebook սոցիալական ցանցի մեր ընկերներից։ Համլետ Մոսինյանը հարցնում է, ինչ կասի Մուսինյանը հակի նկատմամբ հնչակյան կուսակցության ունեցած դիրքի եւ նրա ապագայի մասին։ Նկատի ունեմ նրա հետ կապված դատական գործընթացները։ Համլետ Մուսինյանը։ Մոսինյանը։ Մոսինյանը, հա, ես ընդդեմի որ անունն էլ էր Համլետ, ես զարմացա։ Չէ, ես նաեւ Facebook-ան ընկել եմ, նաեւ կյանքում իրական կյանքում ճանաչում եմ, լրագրող եք։ Մոսինյանը ազգանունը հաճախ չի հանդիպում, դրա համար զարմացա։ ՍԴԿ-ի հետ կապված, ինչ որքանով ես եմ տեղյակ, ընդհանում է դատական գործընթաց, այն հետապնդումները, որ արվում էին սոցիալ-դեմոկրատական դեմոկրատ հնչակյան կուսակցության նկատմամբ, կարծեք թե դեռ ինձ չեն ավարտվել, ինչ ավարտ կունենա չեմ կարող ասել, բայց այն, որ մենք սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության հետ պահում ենք շատ սերտ դաշնակցային հարաբերություններ եւ մտադիր չենք նման բանից հրաժարվել, դա կարող եմ վստահեցնել։ Սասուն Մանուկյանը դաշնակցական է, ես էլի գիտեմ, հա, Հոյդան շնորհավորեց հա հիմնադիր համագումարը, ինչպես է գնահատում այդ քայլը եւ ինչ կարծիք ունեք Հոյդայի մասին առհասարակ։ Մենք իհարկե շատ ուրախ ենք, որ հայաղապական դաշնակցությունը մասնակցեց մեր համագումարին։ Մենք արդեն որոշակի ժամանակ խորհրդարանական մակարդակում տարբեր հարցերի շուրջ համագործակցում ենք։ Ինչ վերաբերմունք ունեմ ես դաշնակցության նկատմամբ, չեմ կարծում, որ կորեկտ կլինի այսպես ասել, ու ես կարծում եմ, որ հայաղապահական դաշնակցությունը կարող է իր մեջ գտնել այն ներուժը, որպեսզի դառնա Հայաստանի քաղաքական կյանքում ազդեցիկ գործոն, եւ ես ուրախ կլինեմ, եթե մենք կարողանանք համագործակցել հայ հեղափոխական դաշնակցության հետ այս ավազակապետության դեմ պայքարում։ Սարհով, հնարավոր է, որ գալիք ընտրություններում նորից միասնական շտաբ ձևավորի, եթե այո, ապա ովքեր կլինեն այնտեղ նորից 5 կազմով։ Նկատի ունեն ընտրությունների օրինականության վերահսկման։ Ես կարող եմ հայտարարել, որ Հայազգային կոնգրեսը պատրաստ է նման գործընթացին մասնակցություն բերել։ Ովքեր կմասնակցեն դրան, ժամանակը ցույց կտա, կարծեք թե դրա պարարտողը կա, կստացվի շատ լավ, Հայազգային կոնգրեսը պատրաստ է այդ գործընթացներին ակտիվորեն ներգրավել։ Վախթանգ Սիրադեղյան, ինչու ՀԱԿ-ը համագումարին չհրավիրեց ժառանգությանը, որովհետև ժառանգությունը ընդդիմադիր չէ, թե Հայազգային կոնգրեսը։ Ես կարծում եմ Հայազգային կոնգրեսի համագումարում հնչած գնահատականները պիտի որ բավարար լինեին հարգելի Վախթանգի համար այս հարցի պատասխանը ունեցած լինելու եւ ընդ որում սպառիչ պատասխանը։ Նորից եմ նշում, մենք համագործակցում ենք քաղաքական ուժերի հետ։ Դարձյալ Սարհով, ինչու վերջապես ընդդիմադիր ուժերը չեն միավորվում մի կողմ դնելով մրցակցությունը, այդ ինչ կարևոր բանի պետք է հասնեք, որ չեք կարողանում իրար մեջ կիսել։ Միևնույն է, առանձին-առանձին ոչ մի բանի չեք հասնում, ժողովուրդն էլ ավելի հիասթափվում, տեսնելով, որ ընդդիմությունը չի կարող միավորվի, սա այսպես ռետորական։ Գիտեք, չէ, բայց ռետորական, բայց պատասխանի կարիք ունի։ Գիտեք,
İhakke idealական կլիներ, երբ որ բոլոր քաղաքական ուժերը միավորվեն, ասենք ընդդեմ այս վարչախմբի, բայց պիտի հասկանանք, որ նրանք իրենց բնույթով, կառուցվածքով երբեմն տարբեր հարցերի շուրջ տարբեր մոտեցումներ ունեցող գաղափարախոսություններով եւ պարտադիր չէ այս պարագայում ամբողջությամբ միավորվելու բանաձևն ընտրել։ Կա այսօր կոնկրետ խնդիր, ամեն ինչ անել, որ հանրապետականը ջախջախիչ պարտություն կրի քաղաքում։ Եթե մենք համագործակցելով ամեն մեկս մեր գործն անելով մեր տեղը, մեր ճակատում, մեր, այսպես ասած, դիրքը պահենք, դա անպայման տեղի կունենա, հանրապետականը կպարտվի եւ կշահեն բոլորը։ Ավետիս Սահակյանցը կարծում է, որ հասարակության մեծամասնությունն ակնկալում է ընդդիմության միավորումը ժառանգության հետ, հայազգային կոնգրեսը հարցնում է, ինչու՞ չի միանում ժառանգությանը։ Դրա պատասխանը կրկնում եմ սպառիչ տվեց նախագահ Տեր-Պետրոսյանը համագումարում եւ ավելացնելու բան չունեմ, հարգելի Ավետիսին խնդրեմ համացանցում դիտել նախագահ Տեր-Պետրոսյանի ելույթը համագումարում եւ վստահեմ իր մոտ էլ հարցեր չեն առաջանում։ Արթուր Մելիքյան, բարև ձեզ, ես Գյումրիից եմ եւ չեմ կարող մասնակցել Երևանի ընտրություններին, բայց դեռ ընտրությունները չսկսած արդեն գյումրեցիները, վանաձորցիները եւ այլն ժամանակավոր դառնում են Երևանի քաղաքացիներ, ինչ որ հասցեով գրանցվելով, ինչպես նախագահական ընտրությունների ժամանակ։ Ինչպես կարող եք կանխել այդ խախտումները։ Կանխել, եթե նման տեղեկություններ լինեն, մենք ուրախ ենք, որ նման տեղեկություններ տրվեց, հնարինս պիտի փորձենք, մենք մի ճանապարհ ունենք դիմել իրավապահ-մարմիններին, եթե կան կոնկրետ իրավախախտում, հաղորդում հանցագործության մասին, բայց պիտի հասկանանք, հարգելի Արթուր, հա? Այո, Արթուր Մելիքյան։ Արթուր, մեր դեմ գործում է մի շատ լավ կազմակերպված պետական բոլոր ռեսուրսները, լծակները օգտագործող մի բանդա, որը պատրաստ է դիմել ցանկացած միջոցի, միայն թե ընտրություններում արձանագրի իր ցանկալի արդյունքը։ Այնպես որ բոլոր հնարավոր միջոցներով մենք պիտի դրա դեմն առնենք, բայց նաև պիտի հասկանանք, որ ընդդիմության ռեսուրսները այս առումով չեն կարող հավասար լինել ընտրակերպարար մեքենայի ռեսուրսներին։ Ավետիս Սահակյանց, ձեր կուսակցությունը վերածնվեց, այսինքն հնից ծնվեց նորը, ինչու նոր նախագահ չընտրվեց։ Միթե ձեր կուսակցության մեջ չկան ավելի գրագետ ու խելացի մարդիկ։ Մեր կուսակցությունը հենց առանձնանում է, նաև թույլ կտամ ինձ այդ համարձակությունն անում, որ այստեղ հայազգային կոնգրեսում հավաքված է քաղաքական փորձառություն ունեցող ինտելեկտուալների հզոր թիմ, եւ մեր կուսակցությունը նաեւ բարեբախտություն ունի ունենալ Տեր-Պետրոսյանի նման քաղաքական փորձառություն ունեցող պետություն ղեկավարած, անկախություն հիմնադրած, պատերազմում հաղթած առաջնորդ։ Արամ Ալոյան, Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունը, որ տարոնը ինձ համար անց չէ, նա համակարգի խամաճիկն է, Տարոն Մարգարյանը այսպիսի պատասխան տվեց նախադասություններ կազմել. Ամեն մարդ, որ խոսում է, թող իր մասին առաջինը մտածի, հայելու մեջ նա իրեն։ Կբացատրեք համակարգի խամաճիկ բառի իմաստը, կբերեք մի քանի օրինակներ, որ Տարոն Մարգարյանը համակարգի խամաճիկն է։ Բերեմ մեկ օրինակ միայն, վերցեք Մաշտոցի Պուրակի օրինակը, երբ որ մի ամբողջ մի տարի ժամանակահատվածը կարող է սխալվեմ, Տարոն Մարգարյանը եւ իր ներկայացուցիչները պնդում էին, որ սա օրինական է, սա սիրուն է, սա անհրաժեշտ է, եւ եկավ, չէ, դա ասում էին օրինական է, չէ, ինձ սիրուն է, ամեն ինչն էլ ասում էին, ամեն ինչն էլ ասում էին, իրականում եթե հետևեք, կասեին օրինական է, անհրաժեշտ է, սիրուն է, եւ եկավ Սերժ Սարգսյանը, եւ մի րոպեում պարզվեց, որ Տարոն Մարգարյանը նույնպես համաձայն է, որ սա օրինական չէ, սիրուն չէ, եւ այլն եւ այլն։ Չէ, չէ, մի քիչ չափազանցնում եք։ Ինչո՞ւ եք չափազանցնում։ Խոսքն այն էր, որ նախագահի խոսքը ես հիշում եմ, բառացի միգուցե չլինի, բայց ասած նա այն էր, որ ասում էր ամեն ինչ ճիշտ է կարել, ամեն ինչ օրենքով է կարել, բայց տեսնում եք, որ սիրուն չի։ Եվ Ես կանի որ սիրուն չի, մի հնար ձևը գտեք, հանեք։ Նախ դրանով չհերկվեց խամաճիկ բառի բացատրության կոնտեքստը, բայց ես ասում եմ օրինական չի եւ այլն։ Տարոն Մարգարյանը եւ իր ներկայացուցիչները, որոնք իր անունից կամ իր պաշտպանություն, իր քաղաքականության խոսում էին, ասում էին սիրուն է, օրինական է, անհրաժեշտ է։ Լավ։ Պարտադիր չի, որ դա այդ ամբողջ երեքը ասեր նույն Տարոն Մարգարյանը։ Ես նորից դրա համար հատուկ շեշտեցի, Տարոն Մարգարյանը եւ իր ներկայացուցիչները։
Մեկը ասում էր սիրուն է, մեկը ասում էր օրինական է, մեկը ասում էր անհրաժեշտ է։ Ես օրինականն եմ լսել, սիրուն ու բանը չեմ լսել։ Կարող է։ Լավ, մեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն հայտնեմ եւ հաջողություն մաղթեմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Սա երկրի հարցը ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի Հայազգային կոնգրեսի մամուլի խոսնակ Արման Մուսինյանի հետ։ Լավ մնացեք։